Թող իմ կողմից կոպի չհնչի, բայց կարող եք խմել ձեր սուրճը և հեռանալ։ Իսկ եթե հեռանամ առանց նստելու սուրճ խմելու։ Կամքը ձերն է։ Ուղղակի սուրճ խմելով ձեր այցը փոքրինչ նպատակային կդարձնեք։ Իմ այցերը միշտ նպատակային են լինում։ Ես առանց նպատակ ոչ մի տեղ չեմ գնում։ Հայտնի լինի քեզ։ Ձեզ համար գուցե նպատակային, ինձ համար անհասկանալի ու տարօրինակ։ Թերևս հրաժարվեմ սուրճից։ Արդեն հրաժարվեցիք։ Ինձ բան չունես ասելու։ Ես ձեզ ամեն ինչ արդեն ասել եմ։ Քանի այստեղ եմ, կարող ես ինչ-որ նոր ապացույցներ մատուցես։ Ոչ հիմա, ամեն ինչ իր ժամանակն ունի։ Ճիշտ է, ինչպես որ հիմա իմ գնալու ժամանակն է, ցտեսություն։ Հաջողություն։ Իդեպ, ես անակնկալ այցեր չեմ սիրում, խնդրում եմ, դուք էլ ինձ նման նախքան հայտնվել, ինձ տեղյակ պահեք։ Ինձ թվում է, որ մենք իրար հետ դուքով չպետք է խոսենք, որովհետև մենք իրար շատ մոտ ենք։ Դե դուր, դուր ես չոտից ռեկալ է գնում։ Գնում ենք զբոսնելու։ Իյա, հալոլա էլ, ինձ գնցրիք, որ դուք թռնեք։ Ինչի դուրս գալու համար պիտի թուրտվեցում արձնա։ Այ, որսար է, որ ես աղջիկը կրի վարազակա տարած, ով թուրտվությունից խոսած։ Չեմ ուզում պրոստա առանցից դուրս գաք։ Վախենում ես։ Հա, վախենում։ Դե, մտածում եմ, կարող ավախենում ես, որ Սյուզիիտ նորից կհանդիպենք։ Ախպերս մետ մամայիտ հարցրա Սյուզինով, ա, ես որ ետես մարդ չեմ ճանաչում։ Հերի, պապային ասա, որ ինքը շատ լավ ճանաչում, ա, ուղակի, եվ որ նրանք միասին էին, գիշեր էր ու դրա համար էլ դեմքը չի հիշում։ Տեսար, դու քո բերն ով ես ասում, ինքը հետքան չկա, որ ես իրան հիշեմ։ Դե եթե հիմա մեզ հետ գաս, հնարավորը հանդիպենք, ես քեզ անպայման ցույց կտամ իրան։ Արա դե լավ էլի, հորս արև արդեն դավադի տեղ ա։ Եթե պատի մնանք ստե օրներս փչացնենք, մեր լավ տրամադրությունը, հարաբերությունը փչացնենք, ոչմ հարի հենցը մեր ուտում ենք Երևան ախպեր։ Ակնվի։ Կներես, ես չափս անցա, բայց դու էլ ինձ հասկացի։ Հասկանում եմ կյանքս, բայց դե հերիք ա, արի այդ թեմայով էլ չխոսենք, միշտ ենք գցել ես, հան, ես ձելը, հավչորում ես, վերջում ես, պաչում ես, ընգնում է տեղ, հան, փոխվեմ դուս կան։ Ես կարգի զուգատիպություններին չեմ հավատում, չէր կարող լրագրող կոչվածնել ու նենալ նույն այս վզնուցից, որ Անժելն ուներ, սա Անժելիննա, այլուն հիշում եմ, սա նրա պարանոցին էր, մի պարս պատճառով ես էի այն նվիրել։ Նա տան նույն Անժելնա, նա վերադարձել է փոխված, վրեժով լցված ու ցանկանում է ինձ պատժել, բայց խաղալով ոչ ակնհայտ, դրա համար էլ երախուտ չի խոսում, էդ էլ ա իր ծրագրի մի մասը։ Նրան եմ ցանկանում ծուղակը գցել, բայց կարող եմ ինքս ընկնել, խելոք չլինելու դեպքում։ We'll be right back.
Փրիկը կնեղանա, որ իրա երգը արհամարեցինք, չլսեցինք։ Բայց իրան ո՞վ է արհամարել։ Դենն ստացվեց, որ չլսեցինք ու բարձրացանք վերև։ Աղբերես, ինքը չի էլ նկատել այդ, որովհետև ինքը տարերքի մեջ էր։ Բայց դու էլ ես ոնց որ տարերքի մեջ։ Արա, ես սրան ոնց բացատրեմ, որ ես իր հետ կապ չունեմ, ու չեմ էլ ուզում ունենամ։ Լավ, մի գժվի, կարողա մարդը զանգելը ներեղություն խնդրի քեզնից։ Ինձ իրա ներեղությունը պետ չի։ Դե ես գնամ, որ չխանգարեմ։ Չէ, նստի։ Հա, խոսա, լսում եմ։ Կոմոտից խոսամ, որ հետո չասես, ես իրանից ինչ-որ բան եմ ուզում։ Ալո։ Երկար մտածում էիր, թե ինչ աներ ես աղջիկ եմ, չէ։ Հա։ Շտապել ես։ Չեմ զանգել ոտքերդ ընկնելու ու խնդրելու, որ միասին լինենք։ Հա, գիտես, որ լինող բան չի, ինչի զուր ընկնես ոտերս։ Մտածեցի, քեզ ես նորությունը շատ կհետաքրքրի։ Դու կարպիչի որդին չես։ Ինչ ասեցիր։ Բավի, Տուսիկ, այնպես որ քեզ մի թանկացրու։ Դու կարպիչի ու Ագնեսի հետ ոչ մի կապ չունես։ Պատասխանները բացասական են։ Քո և նրա համատեղելիությունը զրո է։ Մենակ դրա համար էի զանգել։ Թե չէ ոչ մեկի դարդը չէր կտրվել քեզ այդ մասին ասել։ Մենակ ես եմ քո պես անջատվածի մասին մտածում։ Բայց ինձ էլ ուրախացնում եմ փաստը, որ դու կարպիչի ու Ագնեսի հետ կապ չունես։ Հա, գող ես։ Պատկերացրու, որ հա։ Հիմա արդեն հանգիստ կլինեմ Քավորի հետ շփման հարցում։ Հա, բայց դու հասկանում ես, եթե Քավորը քո հերը չի, ուրեմն Ֆրիկի հերն է։ Ինչ ասենք իրան։ Չէ, ի՞նչ ասենք։ Ծանր կտանի։ Արա լտեղ սարը, արա ժամ-ժամ մեծնում արա։ Շատ լավն է։ Ախպեր, ասում, քանի ստենք մեջ կպնենք, ազինայի կոմ գանք։ Իմաստը։ Այդ իմաստը ես քեզ պետք է բացատրեմ։ Չնայած իմաստը չէ, կազինոյի кайֆը ես քեզ պիտի սովորացնեմ։ Որը հորը սարը վարա, ես գիտեմ խելքի ես եկյարը, դու նույն ապուշտ ես մնացի արա։ Էլի փողերը տանում ընդ ես թողում արա։ Արա լավ էլի ախպեր։ Մեկն էլ լսի կիմանա տենց բեսամ դաստիրակված խելոք համես տղա ես ախպեր։ Կյանքումդ ոչ կազինո ես գնացել, ոչ խմել ես, ոչ ծխել ես, օգտագործածդ բառնել ապուշն է, հա, ամենավատ։ Ախպեր, լավ է խաղացել եմ, լավ է ծխել եմ, լավ է խմել եմ ու չխորանամ, թե ինչեր եմ արել, բայց բրձավ, ընկեր, բրձավ։ Մտանք մեջը հելանք ախպերս, որովհետև այդ անտերը, որ կախվածություն ձեռք բերվեց, բրձար, ընկեր, դու կորած մարդ ես, ապե, ոնց որ դու։ Ախպերս կպար, էլի, նս նամյոքով հասկացիր, որ կորած դեմք եմ, հա։ Դու ոչ է նամյոք եմ անում է, լավ է կոնկրետ ասում եմ, ախպերս։ Ես չի, որ ես կախվածություն ունեմ կազինոյից, ես բաբշե կախվածություն չունեմ, երբ ուզեմ չեմ մտնի կազինո։ Արա լավ ու մեզ խափում լյովիկը։ 100 տարին քեզ չտենամ, բայց ավտոդ որ կազինոյի կողքով անցնեմ, ընդ է արա։ Ամդ արա։ Ապե չէ, ես համոզվում եմ, որ ես սրբի դեմ եմ նստած, ես ամյատ մոմ եմ վերելու սենց վառը։ Ախպեր, սուրբ չեմ, ով ասում սուրբ եմ։ Պրոստա ախպեր, խելքը գլխիս է, գլուխս է, ուսերիս է, ընկեր։ Ոնց որ լուբոյ տղա ես էլ ախպեր, ամեն ինչի մեջ էլ ընկե հելել եմ։ Բայց ջոգել եմ, որ այդ ինձ վնաս ախպեր։ Ու հելել եմ դրանից, ոչ թե թուլամորթի պես արա, ամոթ արա, լավ արա, ներվայնաց արա։ Դու իմ հետ դաստիրակչական աշխատանքներ ես տանում, էլի։ Արա, չեմ դաստիրակում, է։ Ճիշտ եմ ասում, ուզում եմ այդ դոդացված վիճակիցը դուս գաս, ոնց որ ես դուս եկա ախպեր։ Ես ինչ էի արա, սաղուր ընդ էի արա, բայց պրծա ախպեր, ուզում դու է պրծնես արա, որովհետև էտի առաջին քեզ ա վնաս, երկրորդն է ընտանիքի տարա, ամոթ արա, մարդ չէ դա ամեն օր դրա, արա սկնիք երեխես ուրեն արա։ Ժակլին, այսօր Սիմայի մասին չենք խոսում, լավ։ Պապ, դու իրա հետ լավ չես բարվում ու նեղացում ես իրան։ Ժակլին, չպաշտպանես հանկարծ Սիմային։ Հա։ Դու պտի մամայի հետ խոսաս, չէ՞ հեռախոսով։ Հա, խոսելու եմ ու ասեմ, որ գնալու ենք իրա մոտ։ Հա, ինչի՞ որ ինքը համաձայն չի լինելու։ Եթե դու ինձ տանես իրա մոտ, ես ոչ քո հետ կխոսամ, ոչ էլ իրա։
բալես։ Այ քո զանգերը ինձ ոնց են ուրախացնում։ Մամ, պապային ասա, որ ինձ բերի քեզ մոտ։ Ուզում եմ քեզ տեսնել, շատ եմ կարոտել։ Ժակլին, ինձ լսիր։ Մամ, եթե պապան ինձ չբերեց քեզ մոտ, ես կփախնեմ տնից ու ինձ չեք գտնի։ Ժակլին, ինձ չբարկացնես։ Դու չես կարող գալ ինձ մոտ։ Մամ, ուզում եմ տեսնեմ, որ լավ ես, ուզում եմ քեզ հետ ապրեմ։ Ցավը տանեմ, ես լավ եմ։ Մենք նորից միասին կապրենք, երբ որ ես կվերադառնամ Հայաստան։ Չէ, մամ, չէ։ Լավ, հեռախոսը փոխանցի պապայիդ։ Ալո։ Արտուր, դու ինձ շատ շտապ պետք է տեղափոխես Հայաստան։ Ես պետք է գամ աղջկաս մոտ, բայց դու իրան ստեղ չես բերի։ Ինչ ասում, մաման։ Այդ լրագրողը Անժեն է, պապա։ Յուրի, դու ապացույցներ չունես։ Արդեն ունեմ։ Այսա ես էի նվիրել Անժելին։ Այդ սա ինչ ապացույց։ Այ Երջան, ես գնացել եմ իր տուն։ Այ իրան ընջարում կտա դա։ Ես քեզ ասում եմ, որ ինքը Անժելնա։ Սպասիր, առանց խուճապի։ Եթե դու այս վզնոցը նվիրել ես Անժելին ինչ-որ ժամանակ ու հիմա գտել ես այդ լրագրողի ընջարանում, դա դեռ ապացույց չի, որ նա Անժելնա։ Այդ դեպքում ո՞նց կբացատրես դա։ Դե երևի այդ կինն էլ ունի այդ վզնոցից։ Այ Հերջան, այդ քո տարբերակը շատ պրիմիտիվ է ու անհավատալի զուգադիպություն է։ Իսկ դու ինչի՞ էիր գնացել նրա տուն։ Հանելու կհասկանալու, Այ Հերջան, կեղծիկի կծիկը քանդելու, որը մեր շուրջն է հյուսվել։ Իսկ դու նրան ինչ-որ բան ասացիր, իմացավ, որ ինքը Անժելնա։ Այո։ Այ հետ ես ինձ արագ դուրս գցեցի, որ չպորտքամ։ Յուրի, չեմ հասկանում։ Չեմ հասկանում, այդ աղջիկ ինչքան պիտի փոխված լինի, որ նրան չճանաչի իր։ Պապա ջան, ընդհանուր նմանությունը լրիվ այսինչ ակնհայտ է։ Միևնույնն է, դու ստույգ ապացույցներ չունես, որ նա Անժելն է։ Այ Երջան, ես այնքան վստահ եմ, որ ինձ ապացույցներ պետք չեն։ Այդ լրագրողուին հաստատ Անժելն է։ Երջան, Անժելը ողջով շո, ես իմ ուսերին մեղ չեմ գրում էլ։ Դրանից միայն ուրախանալ կարելի է։ Դայ պապա ջան, ուրախանալս չի գալի։ Ես ինձ թակարդում եմ զմում գազանի պես։ Անժելը ողջ։ Էմիլի, չնկատեցի։ Կընկերակցես։ Ոչ։ Ինչ ես իմ հետ այսքան լարված շփվում։ Մենք անծանոթ ենք։ Ես ինչի՞ պիտի անծանոթ մարդու հետ լարված հարաբերություն ունենամ։ Իսկ ինչի՞ չես ուզում ծանոթանանք, շփվենք։ Ուղղակի ցանկություն չկա։ Իսկ պատճառը կասես։ Իսկ եթե ասեմ, որ պատճառը չկա։ Հա, ու հենց այնպես չես ուզում իմ հետ շփվես, հա։ Ահա։ Էմիլի, ես ազնիվ մարդ եմ։ Այ եթե դու էլ այդպեսին լինեիր, հաստատ մեր շփումը կստացվեր։ Անկեղծ ու ազնիվ լինելը դրանք տարբեր բաներ են։ Եթե ուզում ես, ես քեզ հետ կարող եմ շատ անկեղծ լինել, բայց ասեմ, որ դա քեզ հաստատ դուր չի գա։ Մեծ սիրով քեզ լսում եմ։ Ինչ արա։ Ես ու Էմիլին հաճելի զրույցի ենք բռնվել Սպարտակ։ Սպարի քայլ ենք, հա։ Դու գնա, ես հեսա կամ կյանքս։ Գնա։ Գնա, կինը տուշա գնաց կլինի կընկնեն ծովը։ Դո իմ կինը, որ ընկնի ծովը, իրան փրկող կա, այստեղ է նա։ Թող մտածեն նրանք, ում վաբշե փրկող չի լինի, իշխանները կուտ են։ Սպո գնանք։
Ահա, կյանքս գալիս եմ։ Սյուզի ջան, այդքան արևի տակ մի մնա, մոխիր կդառնաս, վրդ կգան խորոված մորոված կանեն։ Ես քեզ կստիպեմ ինձ հարգել։ Ինչ էիր դրա այդ դեմ հելը կանգնել։ Ես չէի նկատել, երբ ձայն տվեց, ուզում էի շարունակել քայլել, բայց ինքն նորից խոսեց։ Ինչ էր ասում որ։ Անընդհատ ոնց որ ուզենացույց տա, որ քնելա քեզ հետ։ Հələ որը սարավ դու դրան վաբշե մի նկատի, հա։ Վաբշե քի իր առանց զգուշացնելու գնացը։ Հա։ Սաղ հյուրանոցի տարածքն գած քեզ եմ մանգալ։ Հաստատ ոչ իրան հանդիպելու։ Դե լավ, լավ, իր հերն էլ շուն դառնա։ Լսերան ոնց է ուրախացը։ Ինչ արա։ Դու պտի աստուն պարկ տայիր, որ ինչպես հեր էր քեզ բաժին ընկնելու։ Քավոր, ես ուրախ եմ, որ դու իմ քավորն ես։ Պետք եղած տեղնել հայրը։ Բայց ոչ կենսաբանական։ Քավոր, արա սուս կացե։ Բավջատա մեր մեջ ասած, ես շատ ուրախ եմ, որ դու իմ տղեն չես։ Չէ։ Քավոր ջան, ինչ ես կանգնել, նստի, համ մի կտոր հաց կուտես, համ էլ մենք քեզ կպատմենք ստեղի իրողությունը, ոնց ենք աշխատում, ինչ ենք անում։ Այդքան ժամանակ չունեմ։ Այն երրորդ շաշն ուրա։ Էլի թեց դեբիլ հայացքներով նայեցիք իրար, արա, ես լավ հասկանում եմ այդ, ասեք։ Սավը տանեմ, ֆրիկը գնաց, երբ որ իմացավ, որ դու վիճոկի հերը չես։ Մտածեց, եթե ես չեմ, ուրեմն ինքն է քո տղեն ու գնաց։ Ես դրան շաշ հերն եմ անիծել, արա։ Արա, բայց դուք ինչ ապերախ տլակոտներ դուս եկաք։ Քավոր ջան, դե մին արթայնացի, տենց, եթե ուզում ես խոսաս, կգնանք տուն, ֆրիկի հետ կխոսաս։ Բայց եթե ուզում ես… Արա, սուս կաց։ Գիտեմ ինչ ես ասելու։ Քավոր, եթե ուզում ես, որ ձեր հարաբերությունները չփչանան, արի կլինի իրան միասա, որ դու իհերն ես։ Վախ։ Քավոր ջան, նորից եմ ասում, դու նյարդայնանում ես ու մենք դրանից մեզ վատ ենք զգում, ցավը տանեմ։ Իզուր վատ մի զգացեք։ Դուք ապերախտ եք ու ես պատրաստ եմ դա 1000 անգամ կրկնելու։ Քավոր, մի վարքյան սպասի, որ ես քո հետ խոսամ, դու ինձ կհասկանաս։ Ես ոչ քո խոսալն եմ ուզում ու ոչ էլ հասկանալ եմ ուզում ընդհանրապես։ Արա խոսացող էիք, այդ լակոտի հետ խոսայիք, որ չգնար։ Ես էլ կգայի, հետը կզրուցեի։ Ինքը որ իմանալ գալու ես, ավելի շուտ էր գնալու հաստատ։ Հա, դրա համար էլ գնացել է, էլի։ Արա կյանքս կերալ ես, յաթր չունե։ Ո Զավեն ջան, լսի, յաթր մեկ մեկնի ինձ օգնի այդ ցավը տանը։ Դու գիտես ես հիմա ինչ ունի։ Չո, դու երեխին առնեմ, թե վիստակ կքնի։ Ոչ։ Գի։ Շատ ես ուզում։ Առ, թե վիտակ քնացրու։ Արամ խպիտան։ Բարգի։ Քնում ենք, ինգեր, քնում ենք, չո։ Լավ չես։ Ոչ, լավ չեմ, յուրա։ Իա, ինչ որ տեղը ցավում, հա՞ դիկին։ Երեխուն քնացրու, քունը չփախնի։ Ինչ, ուր ես այդ թումա, որ բարգի քնենք էլի։ Ջոգի, անի, ահա։ Դե տատի դես ուզում ճասկացան։ Գնաց տատը, թիվան դեր, գնաց, ինչ որտեղը ցավում է, ապեր։ Հեմի, պիտի բարգես քնես դու, իրար հետ բարգում ենք քնենք, ես էլ եմ բարգում, ահա։
ոնց կուզեի պորտկայի, երեսի տասեի ամենն ու հոգիս թեթևանար։ Ահա Զավեն ջան, եկա, մութը լի թե լուսը լի, գիշերը լի թե ցերեկը լի, արևը լի թե անձրև, ես քո տրամադրության տակ եմ, ասեցիր, եկա։ Ես էլ չեմ իմանում, թե ինչի եմ ամեն անգամ քեզ դիմում։ Ես էլ ամեն անգամ քո հետ խոսքից վիրավորվում եմ։ Պրոստը չեմ ուզում այդպես ձերքդ օդում թողել, մարդ եմ, խիղճ ունեմ։ Աղջիկս, ողջա։ Եղավ, Զավեն ջան, ես բանը Կորյունին կասեմ, քեզ եկուց կտանի բժշկի, երևի գլխիդ հետ պրոբլեմներ կան, հա՞։ Չէ, Անժելս ողջա, ես նրանից նամակ ունեմ։ Ահա, չէ, ոնց որ ես ավելի ունեմ բժշկի կարիք։ Յուրի Բալայանն ա բերել այդ նամակը։ Դե ասա, այդ ցավը տանեմ, ես էլ ասի լուրջ բան ես ասում։ Աղջիկս ողջա, եթե Յուրիկն ա բերել, ուրեմն պարզ ա, գլխիդ փորձում ա մի խաղ խաղալ։ Չէ, ի՞նչ խաղ, իսկապես ես ես աղջկաս ձեռագիրը ճանաչեցի, շատ հին նամակ ա ու ինձ ա ուղված։ Հա, լավ, բե նամակը տեսնեմ, Զավեն ջան։ Ահագին բանից հետ եմ մնացել, հա, ոնց որ Անժելը ողջա, լավ ինֆորմացիա էր, արժեր հասնել այստեղ։ Միանաս ինձ։ Լսի, քեզ ինչ եմ ասում, աղջիկ ջան, որ կնգաս ներկայությամբ ինձ ավել բաներ դուլ չեմ տալի։ Չառիտավորվես, ունես չանես, իսկական տեղը ցույց տամ, հասկացա՞ր ինչ եմ ասում։ Ես դա քեզ թույլ չեմ տա։ Դու ես քո թույլ տալ կամ չտալուն չեմ նայելու, է։ Ոնց որ քեզ ընկերությունս առաջարկեցի, պետք չեկավ, հա, ինձ քեզ առաջ դրեր։ Ունես չանես, իմ վատ կողմերի հետ քեզ ծանոթացնեմ։ Կնգաս տենումս կիլոմետրերով կփախնես այն, հասկացա՞ր։ Ինչի՞։ Այդտենց ա պետք։ Հիմա երեխեն ջերմեր, սպոնուրի չար։ Դեմ չեմ լինի նորից կրկնես ասասներդ, ավելի դանդաղ ու սիրալիր, այդ ժամանակ մի կուցա և տեղ հասնի։ Ես գնում եմ Իրանի հետևից։ Ինչներ ժպտալու։ Կարող ես ինձ չհարցնել։ Այդ ասածը ծիծաղ շարժեց, իսկ ես ոչ թե հարցնում եմ, այլ տեղեկացնում եմ։ Կարող էիր նաև տեղյակել չպահել։ Քանի խոսքս չեմ ավարտել, մեկնաբանություններ մի արա։ Իսկ որտեղ ագրված, որ ես քո բոլոր հրամանները պիտի կատարեմ։ Իսկ որտեղ հրաման լսեցիր։ Քանի որ գիշեր է, թող հանգիստ պարկեմ քնեմ, թե անպայման պիտի քունս էլ փչացնես։ Հիստերիկ ես դարձել, հետդ խոսել չի լինում։ Քո հետ որ այսքան էլ կամ, էլի ես ապրեմ։ Ինչքանա դժվարացել քո հետ։ Ապրելը, ապրելը շատ է դժվարացել, ու դրա համար քեզ շատ ավելի լավ տարբերակ ունեմ առաջարկելու։ Սիմա, գնամ Իրանին բերեմ, հասցնեմ երեխուս, հետո քննարկենք ամ իր հարցերը։ Իսկ Ժակլինը, նրան էլ ես տանում հետդ։ Ժակլինը մնում է քեզ հետ, ու հուսով եմ շատ ուշադիր կլինես, որ երեխեն միայնակ բակից այն կողմ չանցնի։ Ինձ թվում է հասկացար ինչ եմ ասում։ Հարցեր կան։ Չէ, ավելի հետաքրքիր։
բայց սա ոնց որ հին նամակա։ Հա, հա, բայց Անժելը սա գրել։ Հա, բան, ասիր, սա ոնց է անգելքո ձերը։ Սա Յուրի Բալայանն է տվել, բայց իրան էլ ուղարկված է եղել։ Ով է ուղարկել։ Ինքն էլ չէր իմանում։ Ես այդ Յուրիկի պես կեղտոտ մարդ իմ կյանքում չեմ տեսել։ Ինչի՞։ Անաչել մի միամիտ աչքերով հարցնում ես ինչի՞։ Քոտունը շինվի, 70 տարի ապրում ես, ընդհանրապես էլ չկարողացար մարդկանց հասկանալ դու։ Չճանաչեցիր ոչ կյանքը, ոչ էլ մարդկանց։ Ինչ ես ասում, ես չեմ հասկանում։ Ինչ կա չհասկանալու, այդ ցավը տանեմ։ Ասում եմ, Յուրիկը շատ կեղտոտ մարդ է, խաղ է խաղում գլխիդ։ Այս նամակը քո բերանը փակելու համար է։ Ինչ խաղ։ Դե մտամ աղջիկը ողջ է, էլի։ Բայց մենակ միամիտ մարդը կարող է սրանով խաբվել։ Սա ես իմ աստված գիտի որ թվի բան է։ Բայց դա իմ աղջիկը ձեռագիրն է։ Ախպեր, հասկացանք, աղջկաս ձեռագիրն է, բայց սա ես իմ երբ անգել Յուրիկի ձեռքը։ Այստեղ աղջիկս գրում է, որ երեխան կա արդեն, ու այդ նույն ժամանակն էր, որ Յուրի Բալայանը ինձ նման աղջկաս թողել էր բախտիկը մաճույքին։ Հա, էդ էլ կա, ուրեմն նամակը այդ ժամանակ չէր կարող ընդունել Յուրիկի ձեռքը։ Ես վերջին անգամ, որ հանդիպեցի Յուրի Բալայանին, ասեց, որ աղջիկս ողջ է։ Բայց ինքը ինչ գիտի։ Ասեց, որ աղջիկս ողջ է ու չար խաղ է սկսել մեզ հետ խաղալ։ Ինչից որոշեց։ Չեմ իմանում, բայց ես էլ եմ ասում, որ աղջիկս ողջ է։ Եթե Անժելը ողջ է, էդ ինձ համար վատ է։ Յուրիկի դեմ մի զենք էլ եմ կորցնում։ Մյուս կողմից էլ, էդ ես երբ եմ ապացույց ունեցել, որ Յուրիկն է կերել սիրուհու գլուխը։ Ինչպես կարող ես ինձ օգնել, եթե աղջիկս ողջ է, մի անգամ էլ տեսնեմ, արդեն հանգիստ կարող եմ մեռնել ու ինձ համար հալալ մահ կլինի։ Եթե Յուրիկը սկսել է հայտարարություններ անել, ուրեմն մի բան իմացել է, իսկ եթե իսկականից Անժելը ողջ է, ես պիտի նրան գտնեմ։ Ինքն ինձ լավ գործ ընկեր կլինի Յուրիկին վերացնելու հարցում։ Ջոն, բան չասեցիր, էլի չասեմ, մեռածները կենթանանում են։ Իսկ դու քո ցանկությամբ վրիցս իջնելու մտադրություն չունես, ամս տակ-տակ տեղավորվել ես։ Ինձ հետ վատ ես վարվում։ Համարի ձևերս չտապենք, հա։ Քեզ պարս կասեմ, չեմ սիրում են բանը, ասաց ծամոնն այն ձուտ ծթի պես աղջկեքի չեմ սիրում։ Դու այս րոպեին ինձ վիրավորում ես։ Այդ մի գորը, հա։ Ես մտադրություն չունեի քեզ վիրավորելու, դու ինքդ ես հասցնում դրան։ Ասեմ, ավելի պարզ լինի մեր մեջ, չմոռանանք, որ ինչ եղել է, երկուսիս համաձայնությամբ է եղել, ու վսյո։ Սպարտակ, մինչև վերջ դու իմ հետ անկեղծ չէիր, եթե դու ասեիր, որ դու ամուսնացած ես, մեր հարաբերությունը հաստատ այսքան հեռու չէր գնա։ Խառն էի, չէ, հասցրի ասեմ կներես։ Այնպես չի, որ ես քեզ պահանջներ եմ ներկայացնում։ Յո, շնորհակալություն։ Խնդրեմ, քեզ չթվա, թե ես քեզ հետապնդում եմ։ Ուայ, շատ լավ է, գիտես թե չէ, արդեն ինչ ասես մտքովս չեր անցնում, իսկ հիմա կներես, ես գնամ կնգաս ու երեխուս մոտ։ Գնա, ես քեզ չեմ բռնում։ Դու այստեղ ջերմության մեջ այրվում ես, իսկ պապատ ներքևում հրճվում է իրեն անհայտ սյուզիների հետ։ Ջերմությունը
Ասում եք չի եկել, հա? Թե եկելա, աստված գիտի, որ մի կրավատի տակն ամտեր, վախենում է, որ կարպիր ծածան իրան ուտի հանկարծ։ Չէ, Քավոր, տղեկը ճիշտ են ասում, Ֆրիկը տանը չի։ Ու մինչև ձեր կալն էլ տղերքը անհանգիստ էին։ Քավոր, մեր մտքով անգամ չէր անցնում, որ կարող ենք տուն ու տեսնենք, որ ինքը այստեղ չի։ Բայց ինձ թվում է, որ մինչև լույսը բացվել է, կհայտնվի։ Կարո՞ղ եք դուք Ֆրիկին նեղացրել եք, որ տուն չի գալիս։ Ոչ, Այբալայ, հաստատ չէ։ Երևի Ֆրիկն ինքն էլ է զարմացել իր այն բախտից, որ մի խոսքով հասկացաք։ Ես բան չհասկացա։ Արա դե լավ է, քո ավեսը չկա հիմա։ Ու պարտադիր չի։ Պապի, սպասի, ես Քավորին բան ունեմ հարցնելու։ Ասա, բոլոս։ Քայլի։ Չկա էլի հազարով չի, չկա, կողքիս մի հարազատ մարդ չկա, ով փորը լացնումա, կշտանումա, բերանը սարպում ու թռնումա վարիցս։ Քավոր, սխալ կարծիք ունես մեր մասին, մենք չենք թռել, հակառակը, մենք ամեն ինչ արել ենք, որ մեր հարաբերությունները մաքուր պահենք։ Ում ես ինչ ասում, Արայե, ձեր խնդիրը գիտես որնա, որ դուք չգիտեք հիմա ում դիմացեք կանգնած, ում եք բան բացատրում ու ում եք բան սովորացնում։ Քավոր, դու կարող ես հավատաս մեզ, բայց իմացի, որ Ֆրիկը մեզ սավ ապրում, որ դու կարող իր հերը լինես, ու որ ինքը ատումա ու կատի։ Ես մի քանի օր առաջ Ֆրիկը չէր, որ երազում էր ինձպես հեր ունենալու մասին։ Հա, Քավոր, ինքն էր, որ երազում էր, բայց չէր երազում այն մարդուն, ով որ իրեն թողել է բախտիկը մահճույքին։ Ես ձեր դեպիլ հերն անից եմ, արա դուք վաբշե չգիտեք ինչ ա եղել, ոնց ա եղել, երբ ա եղել։ Ես ընդամենը երկու օր առաջ եմ իմացել, որ պապա եմ դարձել ինչ-որ մեկի։ Մեր ատելությունը ընդհանուր ա եղել, Քավոր, ու եթե դու Ֆրիկի հերն ես ու չես իմացել իր գոյության մասին, վաղ թե ուշ կարող ա մի օր, Քավոր, ինքը հասկանա դրա մասին ու քեզ ների։ Արա վաբշե ես թքած ունեմ, ինքը ինձ կհասկանա, կների, թող ոչ հասկանա, ոչ էլ ների, զանգեք ասեք, թող տուն գա այդ դեպիլը։ Ինչքան զանգել ենք, հեռախոսը անջատած է։ Ոնցոր մանկապարտեզի երեխեք լինենք, մեկ դու էիր, իմ էլ Ֆրիկը։ Դու ինչ կաներ, եթե իմանայիր ինչ-որ մեկը կոհերնը։ Ոնց ինչ-որ մեկը, այսքան ոմն մեկը, այդ ոմն մեկը մեր հարազատն է, մեր Քավորն է, դու հասկանում ես այդքանը։ Այդքանը հասկանալով ու մեր պահվածք հենց դրանով էլ պայմանավորված էր։ Հա, բայց ոչ վախենալով, այս պահվածքը մեզ սազական չի, ոնց որ լակոտ ըլնենք։ Ինչի Ֆրիկը չի կանգնում, նորմալ իր հարցերը դեմարդեմ Քավորի հետ լուծի։ Որտև ժամանակա պետք, որ հասնի դրան։ Հեղվ։ Հանկարծ չպորտ կաս, կեզ կարավարել սովորիր, կեզ բարձր պահել սովորի։ Ինչ ես ամարում, սկնցնում ես, ճան։ Չէ, երեխու ջերմությունն եմ փորձում իջեցնել, մինչև երեխայի պապան ներքևում սյուզին գրկած հեքիաթ էր պատմում։ Դուստել է, ոնց տես ջերմությունն է, արի լախպեր ես, բայ ինչ ես նստեն նայեմ, խիչ ես գալի ասում, որը տակա տղես։ Ես փորձեցի քեզ ասեմ, ուղղակի այնքան զբաղված էիր, որ չուզեցի քեզ խանգարեմ։ Ջան, ախպեր ես, ջան, ի՞նչ ես խոսում է, ի՞նչն էի զբաղված, ի՞նչ ես տեսե։ Ես ավելորդ էներգիա չունեմ, հա, քո անիմաստ բացատրությունները լսելու։ Ախպեր, հորս արել, որ հանգստանաս, ես կբացատրեմ, կիմանաս ինչ միջոց ա։ Քեզ նեղություն մի տուր, ոչ մի բացատրություն պետք չի, հետ տահաճությունից ազատի ինձ, ես տեսա, թե ոնց դու իրան քեզանից հրեցիր։ Մերսի, մերսի, ցավը տանեմ, արա հորս արել, ոնց որ տիզը լինի, կապելա պոկ չի գալի, արա զազվում եմ այդպես աղջկեքից։ Սպո հերիք ա իրա մասին խոսես, եթե ես չեմ խոսում իրանից, ուրեմն նշանակում է դու էլ պիտի չխոսես։ Չեմ խոսում, այդ ենս կյանքս դու մենակ ինձ վստահի, հավատա, ի կտենաս, ոչ մեկ մեզ չի կարա բաժանի։ Սպո, ինձ հիմա ամենակ մեր երեխեն ա հետաքրքիր, ջերմություն ունի, իսկ ես չգիտեմ ինչ անեմ։ Հա, սուս, հորս արև, դեբիլի պես չգիտեմ ինչ ենք քննարկում, արա
Չափել ես ինչքան է տակությունը, որ աղբերս որդ է մրսրդու, հա՞։ Մի քիչ առաջ ավելի բարձր էր, հիմա մի քիչ իջել է, բայց մեկա վախենում եմ։ Այս դու որդ է մրսարայի աղբեր, Էլոյին ունեիր մեր գլխին բերելու։ Երևի մրսացրել ենք սպով, ինչ անենք։ Ինչ պետք է անենք, հավաքվում ենք ու բոգվենք քաղաք, ու հանգարճ չլսեմ չէ բառը։ Սիրտս կանգնում եմ, որ երեխան խեղճացած եմ տեսնում, արի վերադառնանք։ Ուղղակի ես չէի ուզում, որ ընկերուհիդ մտածի, թե իր պատճառով ենք գնում։ Արա ինչ ընկերուհի, ներվերս խես ուտում։ Ընկերուհի չկա, տովոր լիներել, կտանեք ցեի սևան, որովհետև տաղ ես կարևոր, տաղ ես։ Գնա շուտ արա հագնվի։ Թե գնամ հավաքեմ շարերը։ Արա, գարակ։ Ախպեր, արա տաղ տաղես, արա շուտ արա ենքա։ Երեմ չանի, տարա ինչ լվարակ ես, ախպերս։ Հը? Արա խոսա պապա ետ արա։ Երեխուն անուշադրության մատնած քնելա։ Արի, արի, արի արևս, արի տատի, արի մեռնեմ կյանքիդ։ Չո, ճիշտ է պապիդ վրա շատ, շատ գարկացած եմ, բայց ճո, ճո։ Ես ինչ է ձերքը պինտ-պինտ առել ու քնել։ Հեչ հետաքրքիր էր, դա ինչ ա, որը տենց սպին տապիտ մեջ առել քնել ես։ Երևի շատ թանկ մարդու իրա, հա, այդպես կարոտը տես առնում։ Կտաս նայեմ։ Չէ, ուրիշ անելիք ունես դու։